Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության մասնագետների կողմից Ջերմուկի համայնքապետարանում իրականացված ուսումնասիրության նյութերի հաշվետվության հիման վրա ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի և տնտեսական գործնեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման և Վայոց ձորի մարզային վարչությունների ու Ջերմուկի բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների արդյունքում նախապատրաստված նյութերով պարզվել են Ջերմուկ համայնքի ղեկավարի ապօրինությունները, մասնավորապես չարաշահելով պաշտոնական լիազորությունները և դրանք օգտագործելով համայնքի և պետության օրինական շահերին հակառակ 2006 թվականին կազմել է պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող կեղծ տեղեկանք, իբր Ջերմուկ համայնքի վարչական սահմաններում գտնվող նախկին օդանավակայանի տարածքը ընդգրկված չէ Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով նախատեսված հողամասերի կազմում, դրա հիման վրա ստանալով համայնքի ավականու համաձայնությունը 60 հեկտար մակերեսով նշված հողատարածքը ներկայացրել է աճուրդի, ինչից հետո չարամտորեն խախտելով հրապարակային սակարկությունների կարգը և ձևական աճուրդ կազմակերպելով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավորի որդուն օտարել է 486 միլիոն դրամ կադաստրային արժեքի 30%-ով, 153 միլիոն 300 հազար դրամով։ Բացի այդ, նախապատրաստված նյութերով պարզվել է նաև, որ 2018-ից 19 թվականներին Ջերմուկի համայնքապետարանի պաշտոնական անձանց կողմից ծառայության նկատմամբ անբարեխիղճ վերաբերմունքի հետևանքով իրենց պարտականությունները չկատարելու պայմաններում օգտվելով տեխնիկական հսկողություն իրականացնող ՍՊ ընկերության տնօրինության անգործությունից Ջերմուկ համայնքի Հերհեր գյուղի փողոցային լուսավորության ցանցի կառուցման աշխատանքներն իրականացնող ՍՊ ընկերության տնօրինությունը նախագծով և նախահաշիվ ծավալաթերթով նախատեսված աշխատանքները կատարել է մասնակի և կազմելով իրականությանը չհամապատասխանող կեղծ կատարողական ակտեր, համայնքի ֆինանսական միջոցներից խարդախությամբ հափշտակել է խոշոր չափի 1.450.000 դրամ։ Նախապատրաստված նյութերի հիման վրա հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։